Ահա, լույսը բացվեց, բարին էլ հետը սիրելի հետևորդներ, տեսեք ինչ պայծառ աշնանային վերջին օրն է, այսօր աշնան վերջին օրն է 25 թվականի, բայց շատ լավ տաք եղանակ է, ճիշտ է մի քիչ ցրտոտ է, բայց դե արևը մեզ խոստանում է ջերմություն, այսօր էլ արևոտ եղանակ կլինի, օրը կիրակի է և ես էլ տանն եմ ու շատ գործեր, գնումներ, Լիլիթի հետ պետք է գնանք, խոստացել եմ, խոստումս անպայման պետք է կատարեմ, ասեք ինչու, Լիլիթն էլ առավոտ շուտ արթնացել է, ես նոր եմ արթնացել, տները ամբողջությամբ մաքրել, իր անկողինը, սենյակներով, խոհանոցով դասավորել ու ինձ է սպասում, որ խոստումս կատարեմ, և ես էլ չեմ կարող մերժել, դրժել, բայց մեկ բաժակ կոֆե խմենք, տեսնենք ինչ ենք անում, որտեղից սկսենք, որտեղից վերջացնենք, մտա խոհանոց կոֆե դնելու, Այս մի բաժակ կոֆեից հետո կերևա, կիրակի օրը իմ հանգստյան օրը չի, հիշում եք չէ, անհանգստյան օրն է, շատ տեղեր են գնալու, կարելի ասել մինչև Աշոտի աշխատավայր ենք հասնելու, Աշոտն էլ արթնացել իր գործին է արդեն, գնացել է, մեզ մոտ նորաբաց սուպերմարկետ կա, միգուցե կարելի է այցելել, տեսնել ինչ կա, ինչ են վաճառում, նաև պետք է Լիլիթի համար տոնածառ տեսնեմ, երեկ Եղեգնաձորում նայեցի, մեկ հատ էին ցուցանմուշ հանել, մեկ չափել, մի քանի օրից նորից կգնամ նայեմ, պարտադիր պետք է առնեմ, պարտադիր, Լիլիթին էլ ինչ ենք խոստացել, որ խամյակը մենակ է, պետք է գնանք մի հատ տեսնենք կա, թե չկա, ահագին կքայլենք, լավ է եղանակը տաք է, արև է, ոտքով կքայլենք, ճիշտն ասած չեմ սիրում տենց մեքենայով, տաքսիով գնալ, սիրում եմ քայլել, մանավանդ որ տաք է լինում, եթե ինչ-որ բան գնենք, ծանր լինի մեր իրերը, նոր տաքսիով կգանք տուն, իրելի հետևորդներ չմոռանաք իմ խնդրանքի մասին, պարտադիր լայքում եք, եթե դուք տեսնում եք իմ վլոգները, հավանում եք, ձեզանից ինչ է գնում, սեղմեք լայքի կոճակը, թող իմ լայքերի թիվը շատանա, դա նպաստում է, որ իմ ալիքը ավելի արագ տարածվի և կիսվեք ձեր բարեկամների, հարազատների հետ, մի խոսքով տանը ինչքան հեռախոս ունեք, ինձ բաժանորդագրվեք և գիտեմ, որ դուք ինձ շատ եք սիրում և ինձ հետ համամիտ եք, որ մենք ամռանը հասնենք 100,000-ի և այդ մրցանակը կլինի ոչ թե իմ, այլ ձեր մրցանակը, քանի որ դուք եք ինձ դիտում, իմ կողքին եք, իմ վլոգները հավանում եք և ես այդ առիթով մի հետաքրքիր բան եմ կազմակերպելու և հրավիրելու եմ իմ հետևորդներին, ովքեր կցանկանան, կգան կոֆեն եղավ չիրուչամիչով, կանֆետով, նստեմ, վայելեմ
Կոֆե եմ խմում Լիլիթ ջան։ Պատրաստի ո՞ս է։ Ժամը 9 աղջիկ ջան։ Հիմա մարդիկ քնած են, չեն արթնացել։ Էն էլ խամյակի խանութը այս ժամի բաց են, հերթը կանգնել է։ Հա։ Ես էլ եմ բական։ Լողանում ես։ Հա, գլուխսարդը յուղա։ Գնա լողացի, պատրաստվի։ Գնա այդ շոր հակի, աջալը մի վերջ գցի վրդ։ Շոր հակի։ Գնա չդնես դե։ Համով, հա։ Յա, հավանեց։ Ես չամիջը այնքան քաղցր ա եղել, որ մեկ ինձ թվում է սա շաքարավազով է սարքած, բայց սորտից է կախված։ Սիրելի հետևորդներ, տան գործերը կիսատ պռատ արեցինք, վերջացրեցինք եւ տեսեք ինչ լավ աշնանային տաքոր է։ Լիթի հետ որոշել ենք վայքով ման գանք։ Ուր են գնում Լիլիթ։ Խամյակ կարտնենք էթագիլիջեր, հեծանիվ ենք ուզում առնենք։ Տոնածառ, մի խոսքով ման են գալիս, Աշոտի աշխատավայրը կգնանք։ Այսենց էլի, ես էլ մեր վայք քաղաքը։ Եվ սիրելի հետևորդներ, լավ լուր ունեմ ասելու այսօր։ Ուրեմն ինչ լուր, ուրախացել ենք, որ մեզ են հրավիրել YouTube-յան մրցանակաբաշխությանը։ Այսօր Մոնկը իր պաշտոնական էջից մեզ հրավիրել է եւ մենք ամսի 2-ին մասնակցելու ենք այդ մրցանակաբաշխությանը, որը կկայանա Տաշիր Արենայում Երևանում եւ մենք կգնանք։ Ես էլ կամ գա։ Մամուլի չկամ։ Եվ ձեզ ես մի հատ մտնեմ խանութ կամ։ Ինչ ես առնում։ Մտնեմ կգամ։ Եվ ձեզ հետաքրքիր վլոգ է սպասվելու։ Գնում ենք, դա գիտեք, որ մենք վայքի սկզբնամ ասում ենք եւ համարյա պետք է գնանք վերջը։ Քայլելով։ Ինչ մեզ է։ Քայլելով, բայց դե այնքան էլ հանգիստ կամաց ենք քայլում, ոնց որ թե մեզ տանը գործեր չեն սպասում։ Շատ գործեր ունեմ, տեսնեմ այսօր կհասցնեմ շարոցը պատրաստել։ Մտնում կգա։ Գնում ենք։ Ես մեծանամ։ Հա։ Եթալեմ ուրիշ երկիր։ Որ երկիր։ Ռուսաստան կամ Ամերիկա։ Կգնաս Գեղանուշ տատիկի մոտ, կամ Նարինե քուրիկի մոտ։ Բոլորի մոտ էլ կգնաս։ Լսում եք, չէ՞։ Լիլիթի մտադրությունները, երազանքները։ Ես մարտալի եմ։ Ու մոտ գնալու ես Գեղանուշ տատիկի, թե Նարինե քուրիկի։ Բոլորի մոտ էլ կգա Լիլիթը, այնպես որ Լիլիթին սպասեք Ամերիկայում։ Չէ՞։ Մեծ աշխարհ է, մարդու երազանքները կարող են կատարվել, ինչպես որ այսօր ես արթնացա եւ հրավեր ստացա։ Գնում ենք ընկերուհի առնենք մեր խամյակին։ Ուրախ եմ, որ մասնակցելու եմ, շատ ուրախ եմ։ Չէ, Լիլիթ։ Տեսնենք, գնանք մասնակցենք։ Արի չի կծի։ Փոքր մեղուя վախենում ես։ Են քեզ ինչ կանի։ Ոյ արդեն շոկեցինք, մի քիչ հաստենք հագնում շոկում ենք։ Ավսեցում ենի հագնել։ Բարակ ենք հագնում, բարակ հաստատ չենք մտնում։ Բայց ես չեմ շոկում։ Բայց դե արդեն հագել եկել ենք։ Կարևորը շատ հաստել չի։ Բայց ինչ բոյով է։ Ով։ Ես։ Բայ։ Քելինյան։ Ահա, սիրուն է, չէ, ես հատվածը այնքան շատ եմ սիրում մեր վայքի։ Արդեն հասնում ենք մեր խամյակի մոտ։ Հա, խամյակի խանութի մոտ ենք, այս ծերի ծենծերը, բան ու գործը թող, արի, որ ինչ, Լիլի։ Ընկերուհի ճարենք, առնենք մեր խամյակին։ Որ խամյակ տանենք, մենակ չտխրի սատկի, ասում են, որ մենակ մնում է, սատկում է։ Չէ։ Իրակ փույքներ արտաշատում է։
Ուրա։ Արտաշատում։ Ահա։ Մենը տղա է։ Մենք էլ Ոնց հասկացան գնում ենք մեր խամյակին ամուսնացնենք, հա։ Գնում ենք խնամախոս խամյակ առնելու, ուզելու։ Սա էլ վայ կասկադը, որ արդեն էլ չի գործում, ցուրտ է։ Ցուրտ է, այ ցուրտ է։ Ջուր խմում ես։ Խմեմ։ Մազեր։ Խեղտվա։ Սենն է ցանոթ հասան։ Հա։ Սուսոնը նստել է դուրսը։ Նայեց։ Հիշում ես այդ գետան ստենում ասում է Լիլիթ։ Արդեն հասանք, մնաց բաց լինի Լիլիթ։ Կզանգենք։ Էս էլ է տառունը, որ գալիս է մեր շենքի մոտով գնում է։ Չէ՞։ Ինձ փոքր ժամանակ վայդ կարույց հասնում ենք, ասում ես Լիլիթ ստեղ մի հատ աղջիկ անգել բանը խեղտվել։ Ծիրիկ։ Փակա։ Չկա զանգելը թող իշնել։ Հա։ Զանգի։ Զանգի։ Համյակներ։ Խանութը փակ էր, բայց այնտեղ խամյակի բուն տեսանք։ Կար։ Այնտեղ 200 Հետ կանի։ գալուց գնանք տեղ գանք կվերցնենք։ Գիտես ինչ, այդ ոնց նոր տարին չես այդ փողով գիտես ինչ եմ ուզում։ Ինչ։ Ասում եմ խամյակին այնտեղ թեմույով 400 կանի բուն կա։ Այնքան Մեծ չափի։ տուն։ Հա, էդի եմ ուզում առնեմ։ Հա։ Սիրուն մամ։ Եվ մի պահ էլ եկանք Աշոտի աշխատավայրը, Լիլիթը աղցանեզեց կրաբով։ Ինչի լացեցիր։ Սոկը խմամ լացա։ Ահա ֆուդկորտ ենք եկել։ Սոկը խմեցի լացա։ Հա։ Հետաքրքիր աղցան։ Կրաբով ես չեմ սիրում, Լիլիթը շատ է սիրում։ Նսեմ վայելլու։ Տենց մի գնա, ոնց ես գնում։ Արա հավա։ Կամաց։ Սպասենք մինչև գան բաց է։ Կտեղավորվեմ այդ մինի ճաճարանի։ Փոքրերի համար է, դու փոքր չես։ Ինչ տեղավորվամ։ Վաղուց մեծացել ես։ 34 կիլո եմ։ Ես ազատ եմ։ Ավելի լավ հելնեմ։ Օրինակ կատու ունես, դու ես էլի ես կատու առնում, հետ կատուները չեն վերցնում, այտենց իրար հետ վան։ Մենակ մեր խամյակները չկռվեն իրար մորթեն Հանգիստ լավ կապրը։ Երբ կգան կբացեն, չեմ իմանում։ Այ դու ես բացում, հա? Դու պիտի ծախես։ Պաստորեն մենք խամյակներին չհավանեցինք, լրիվ մուկի նման են, մեր խամյակն ավելի սիրուն է։ Չէ, Լիլիթ, չէ, ոնց որ կռիս։ Կերը իչքան ապեր։ Էս կեր։ Էս է բաժակը։ Հա, էսի 250։ Ստե ինքնասպասարկում է, էս է խամյակի կեր։ Լիլիթ, էսի խամյակի կեր, հա։ Ես չգիտեմ։ Հե։ Չգիտեմ։ Ապեր, էսի խամյակի է, բա էսի ինչի է։ Թութ, մեր խամյակը ավելի լավն է։ Ուրա տոպրակ։ Չէ, սևը չենք տան, լրիվ կռիս է էսի։ Սիրելի հետևորդներ, լավ նորություն ունեմ ասելու, իհարկե ասել եմ ու նորից եկատուն, նորից եմ ուզում ասել, կիսվել ձեզ հետ, այսօր ինչ գործեր պլանավորել էի, ձախողվեց, դուրս եմ եկել, դեր խամյակ, որ ընտրենք, ասեմ, որ հեչ լավը չեր, սիրուն չեր, մի պահ նկարել եմ, դուք էլ ինչ կարծիքի եք գրեք, որ խանութներ, գնումներ, վերադարձա տուն ու ասեմ, որ ինձ հրավիրատոմս են ուղարկել, մենակ ոչ թե ինձ, իմ հետ որ կգնամ, թող անակնկալ լինի ձեզ, դեկտեմբերի 2-ին մասնակցելու այդ մրցանակաբաշխության արարողությանը
կգնամ այդ հաճույքով։ Ճիշտ է, ես հայտ չեմ ներկայացրել, ինձ չեք քվեարկել, ես ձայներ չունեմ, բայց հրավիրատոմս ունեմ, հրավիրել են, կգնամ, այստեղ բախտս կփորձեմ, տեսնեմ, ինչ է լինում, հենց այն որ մասնակցեմ էլ տեսնեմ էլ ինձ համար մեծ հետաքրքրություն ու բավականություն է։ Այդպես եկա տուն ու արագ հիմա Աշոտը հեսա որ կգա եւ զանգել կարտոֆիլի պատվիրել կարտոֆիլի ժարիտ տապակած կարտոֆիլ դե ես որոշել էի որ ուրիշ բան ընդհանրապես էփեի սարքեի բայց դե ինչ ուզում են այն էլ կսարքեմ իմ համար միևնույնն է կարևորը իրենք ուզեն ուտեն կշտանան իրենց սրտով լինի եւ երևի թե ձեր սրտով էլ է որ ես մասնակցելու եմ որովհետեւ շատ էի անհանգստանում իր մեկնաբանություններում շատ անհանգստություն տեսա որ ես ինչու չեմ մասնակցում եւ ասեմ էլի ու էլի շատ շնորհակալ եմ ձեզանից անչափ Առավոտյան երբ դուրս եկա պատշգամբ, ասեցի Աստված ջան, օրը բարին է, թողեն էլ կատարվի բարի լույս բոլորին, այո, լույսը բարի բացվեց և բարի լուրով, լավ է։ Ես եթե մի լուր ինչ-որ մի բան իմանում եմ, ես ունեմ բլոգեր ընկերներ, նրանց հետ կիսվում եմ այդ լուրով, որ սենց անեն, նենց անեն կամ ինչ-որ մի լավ բանի մասին եմ իմանում ու ես այս լուրով կիսվել եմ իմ բլոգեր ընկերոջ հետ ու ինքն էլ կգա կմասնակցի, կգնանք կմասնակցենք, տեսնենք էլի եմ ասում, Աստծուց առաջ չընկնենք հրա։ Եվ Աշոտին չեմ ասել այդ լուրը, ճիշտ է գնացի աշխատավայր, բայց այնտեղ շնչելու ժամանակ չկա, եմ ոնց են ասում գլուխ քորելու ժամանակ չունի, այդպես խառը իրավիճակ, լարված իրավիճակ ու ասեմ, որ շատ տենց մի րոպե պարապ չեն մնում, լարված ու այնքան մարդաշատ էր, շատ մարդիկ են մտնում, դե միջազգային ճանապարհի վրա է, շատ մարդիկ մտնում են ճաշելու, թեյելու, սրճելու, հանգստանալու, մի խոսքով ճանապարհից հոգնած մարդիկ։ Ահա, եւ ես էլ եկել եմ ու չեմ փոխվել, գնամ փոխվեմ այդ ձետ մեջ թռնի վրաս, այստեղ գրումներ եմ արել, մի թեթև ցույց տամ, տեսեք ինչեր եմ վերցրել ու գնամ, շաքարավազն էր վերջացել, այստեղ է համով լավ սիրուն մանդարիններից 3 կիլոն 1000 դրամ, մատնաքաշ, պարտադիր Աշոտի համար, ժավել, լամպ, որը միշտ այրվում է, շատ հաճախակի տանը այդ հոգապաուստ պետք է ունենամ, ատամի մածուկ, այս անգամ սրանից ենք վերցրել, այս սև գրտոճար, այստեղ խաղող մեր Վայոց ձորի Մալիշկա գյուղի խաղողն է, շատ քաղցր խաղող է, ես մեր տարածքի միրգը շատ սիրում եմ, շատ եմ սիրում է, ոչ թե շատ, այլ շատ, ուրեմն այստեղ ձույ եմ վերցրել, նրբ երշիկ, մածուն, բոլոր, ջրալի ճաշկը եփեմ, գնդեվազի պանիր, գնդեվազի այս տեսակ պաներից, հեսա Աշոտը գա տեսնի կուրախանա, մի փոքրիկ ես թխված կաբլիտների շոկոլադե պար, հնդկաձավար, այստեղ ես հեղուկից, շատ լավ հեղուկ կա, այսքանը իմ գնումների
մասին։ Եվ սիրելի հետևորդներ, ինձ հարկավոր է ձեր աջակցությունը, կխնդրեմ ակտիվ լինեք այս վերջի մի քանի օրերում, իմ վլոգները դիտելուց հետո լայքերից շատ բան է կախված, իմ էջի ակտիվությունը պետք է ստուգվի ու խնդրում եմ պարտադիր լայքեք, նոր անցեք առաջ։ Ես հույսս դնում եմ առաջին Աստծո վրա, հետո ձեր վրա։ Առաջին Աստծո վրա մարդ պետք է հույսը դնի եւ հույսը վերջում է մահանում, որը այսօր եւս մեկ անգամ ապացուցվեց։ Ես գոհ եմ, որ դուք կաք, իմ կողքին եք, ինձ հետ եք եւ շատ մեծ լավություն արած կլինեք լայքերի համար։ Դե գիտեք, բուսայուղով էլ տապակելը այսպիսի հետևանքների է բերում, որ ամբողջը լինում է բուսայուղ։ Ստեփանավանի կարտոֆիլն է, շատ համով կարտոֆիլը սերմացուն էլ կպահեմ, որ ցանեմ։ Թող մի քիչ լեպվի, փոքր աղլցնեմ։ Կարելի է բիբար, սոխ, կանաչի կտրատել, բայց դե չեն ուտի։ Ինչ եմ ուզում եմ սպաս պատրաստեմ, անպայման արագ է լինում։ Մածուն, ձու, հացան, որի մեջ պետք է պատրաստեմ, սիրելի հետևորդներ, ասեմ, որ սա շատ լավ որակով կաթսա է, հիմա գովազդ իրոք չեմ անում, պարսկական են կաթսաներից է, սովորական, մատչելի էժան կաթսաներից, ոչ տակը ինքը տենց կեղտոտվում է, ոչ յուղի հետ կամնում, մի խոսքով շատ լավն է, կացուն չի հանդիպել, իհարկե սայթերով շատ կա, գրում եմ մարզերում առաքում չեն անում, որ չեն անում, ես էլ ես մեկը վերցրեցի, մի հատ կար, ու շատ գոհ եմ, կարելի է հավաքածուն էլ վերցնել։ Պարտադիր նայենք, չնայած մաքուր է, հենց խմբականակ է լինում, որ կեղտոտ է լինում, որ մի հատիկ էլ չհանեցի միջից, ոյ ասա միացրու էլ դրել ես, գիտես պետք է միանա, մի հատ ձու, ալյուր, մենակ ալյուր մոռացա վերցնել, ահա, լցրեցի ու խառնում եմ, ձու, ալյուր և ձավարը։ Քո համար անակնկալ եմ արել, անակնկալ, բայց բիբար բաներ եք, գնդևազի պանիր, սպասը խառնեմ, չնայած ինքը չի կտրվի, ալյուր ու ձույա մեջ,